Հայաստանում պետական իշխանություն չկա, որ այսօր մեկ անգամ ևս փաստվեց. Կա ժողովրդի իշխանություն և ոստիկանություն. Տեսեք, այդ մարդ այսօր պետք է գա ազգային ժողով, բոլոր մուտքերը, զորքերով, պետական ողջ համակարգով, բոլոր մուտքերը փակել են. Եկեք ողջունենք մեր ոստիկանությանը. Իշխանությունը չեն կարող պահել։ Այս այս ամբողջ օրը դրան պետք է հետապնդեն պատերի տակով, ոստիկանական շղթաների ու փշարարների հետևով, սենց փախտի մինչև շունչը կտրվի ու մենք էլ հասնենք մեր նպատակին։ Բանաձևը պարզ է, ժողովուրդ, նորից եմ կրկնում, պահում ենք տեմպը, ավելացնում ճնշումները, ավելացնում անազանցյան ու բողոքի ակցիաների ծավալը ու քարակը։ Այս օրերին մենք ապացուցել ենք, որ կարող ենք։ Սիրելի ժողովուրդ, մեր երթը շարունակվում է։